երաժշտական կրթական մի հաստատության հետ, որ նույնպես գրում է Արմեն Բաբաջանյանի անունը, եւ սիրով ուզում եմ ներկայացնել, որ այս նվագախմբի բոլոր անդամները սովորում են Երևանի Արմեն Բաբաջանյանի անվան Պետական Երաժշտական Նվագախմբական Կոլեջում. Եվ ուրախ եմ, որ մեզ հետ նաեւ կոլեջի տնօրենը հանրապետության վաստակավոր մանկավարժ Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի պրոֆեսոր պարոն Արմեն Հարությունյանը։ Եվ միայն ենթադրեմ, որ տնօրենը Գերդաստանի արժանի շարավիղն է, Հրաչյա Բոգդանյանի դյուտակի հայ կատարողական դպրոցի շարունակողներից մեկը, խոսում է այն մասին, որ այս երաժշտական հաստատությունում շատ մեծ ուշադրություն են դարձնում հատկապես լարային նվագարաններին, դասական նվագարաններին, և պատահական չէ, որ այս նվագախումբն ունի արդեն շուրջ 7 տարվա պատմություն։ Եվ այստեղ էլ կրկին այսպես չակերտավոր մեղավոր է Հարությունյան ազգանունը, որովհետև նվագախումբը ստեղծվել է արդեն Արմեն Հուսախով միջի որդու երիտասարդ հյակների մանկավարժ Արամ Հարությունյանի և նախաձեռնության ջանքերով և շարունակում է այսօր գործել հաջողությամբ։ Ես պիտի ասեմ, որ իր գործունեության տարիների նվագախումբը շատ ակտիվորեն է ներգրավել մեր մայրաքաղաքի մշակութային կյանքին, որովհետև եղել են բազմաթիվ ելույթներ մայրաքաղաքի տարբեր համերգասարներում, եղել է համերգային մի շրջագայություն Արցախում Երանի այդ ժամանակները, և նվագախումբը մշտապես ներկայացել է նոր ծրագրերով, հետաքրքիր նախագծերով, իր երաժշտական նվիրումը բերել հայոց ցեղասպանության հարյուրամյակին, տարբեր այսպես հոբելյանների, ինչ-որ տարեդարձների, ինչ-որ կարևոր իրադարձությունների։ Եվ այսօրվա մեր համերգային այս երեկոն չէր կայանա, եթե չլիներ այն համագործակցությունը, որ Արամ Հարությունյանը և Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Գյումրի մասնաճյուղի դասախոս Սպարտակ Պետրոսյանը չլինեին ընկերներ, բարեկամներ, որովհետև յուրաքանչյուր լավ նախաձեռնություն, յուրաքանչյուր լավ երաժշտական ինչ-որ մի քայլ սկսվում է իհարկե շատ մեծ բարեկամությունից։ Եվ շնորհակալություն ուրեմն պարոն Պետրոսյանի, շնորհակալություն Տիկին Հասմիկ Հարությունյանին, նվագախմբի կազմում հանդես կգա կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի դասախոս Լուսինե Ղուկասյանը, որը հաջողությամբ ելույթ կունենա ուրեմն կլավեսինով։ Սա է, ես պարզապես ուզում եմ ներկայացնել առաջ ծրագիրը, ասել, որ այս պատանիների համար կարծում եմ իրենք համաձայնելուց հետ, որ կարևոր է նվագախմբային նվագածության, կամերային նվագածության փաստը։ Միայն մասնագիտական դասարանում գիտելիքների հմտությունների փոխանցումը առավել ևս նվագախմբային գործիքների պատիրամետող երաժիշտների համար բավարար չէ, և այս կամերային անսամբլը հրաշալի մի փորձառություն է ելույթ ունենալ համախմբված թիմային այսպիսի հրաշալի անսամբլային կազմով, և այս համերգի կրկնությունը պետք է լինի նաև վաղը չեմյուս օրը Երևանում Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Եվ եթե հանկարծ ինչ-որ հանդիսատեսների շարքում կգտնվեն մարդիկ, որ կլինեն վաղը չեմյուս օրը Երևանում, ապա սիրով հրավիրում ենք բոլորին նաև Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն։ Եվ թող այս համերգը, ես կարծում եմ, հնչի նաև այն փառատոնային, այն հոբելյանական տարվա շրջանակներում, որ նվիրված էր Արմեն Բաբաջանյանի ծննդյան հարյուրամյակ հոբելյանին։ Ասեմ, որ քոլեջը ի դեմս իր տնօրենի արդեն բավականին շատ միջոցառումներ է կազմակերպել կոմպոզիտորի հոբելյանի արդիվ, և միջազգային մրցույթ փառատոններ, տարբեր ազգային գործիքներ են, երգ Բաբաջանյանի երգերն են, և իհարկե դաշնամուրային լուրջ այսպես պատանի երիտասարդ դաշնակահարների մրցույթ փառատոնը, ասել է, թե բաբաջանյանցիներն ամեն ինչ անում են արժանի լինելու Արմեն Բաբաջանյանի երաժշտական լուսավոր ու կենսահաստատ աստղին, և կարծես այդ աստղն է նրանց հոգևորում և առաջնորդում իրենց գործունեության մեջ։ Այսօր մենք կլսենք տարբեր ստեղծագործություններ, և առաջին ստեղծագործությունը, որ անսամբլին ներկայացնի, դա Էդվարդ Գրիգի քիչ հայտնի գործերից է, կարծում եմ հետաքրքիր կլինի լսել այդպեսի շարք է Հյուսիսային մեղեդիներ, և մենք լսում ենք այդ մեղեդիներից առաջինը, ուրեմն Բաբաջանյան կամերային նվագախմբի կատարմամբ, ուրեմն գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Արամ Հարությունյան։
Շնորհակալ եմ։